Էներգետիկայի վարչության պետ Տիգրան Մելքոնյան եւ Ստեփան Գրիգորյան գլոբալիզացիայի եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի ղեկավար։ Շնորհակալ եմ հաղորդմանը քննարկմանը մասնակցելու համար եւ առաջին հարցը պարոն Մելքոնյան, սկսեմ ձեզանից, առաջիկայում մարտի 1-ին 2022 թվականի լրանում է համաձայնագրի գործողության մեջ մտնելու 1 տարին։ Անցած ամիսներին կատարվածը դուք ինչպես եք գնահատում համաձայնագրի կատարման ընթացքը։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Ըստ նշեմ, որ մենք Եվրոպական միության հետ էներգետիկայի ոլորտում ունենք շատ հագեցած օրակարգ եւ համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագիրը կարծես հանգրվաներ մեկտեղելու եւ հավաքագրելու մեր բոլոր համատեղ համագործակցության ուղիները։ Էներգետիկայի բնագավառին վերաբերող մասը համաձայնագրի նշում է, որ Եվրոպական միության հետ մենք պետք է համագործակցենք գործընկերության, փոխադարձ շահի, թափանցիկության, կանխատեսելիության սկզբունքներով եւ այնտեղ ներառած են էներգետիկայի բնագավառի մի շարք ուղղություններ, դրանք են վերականգնող էներգետիկայի զարգացումը, էներգախնայողության, էներգաարդյունավետության միջոցառումների ընդլայնումը, մրցակցային շուկաների ձևավորումը, տարածաշրջանային համագործակցությունը եւ ինտեգրումը, միջուկային էներգետիկայի ոլորտում համագործակցությունը եւ մի շարք այլ հարցեր։ Կարելի է այսպես ասել 42-3 խումբ հրահանգների եւ կանոնակարգեր են նախատեսված ուղղակիորեն առնչվող էներգետիկայի բնագավառին եւ նաեւ անուղղակիորեն հաշվի առնելով, որ տնտեսության այլ բնագավառներին նույնպես վերաբերում են եւ նախորդող ժամանակահատվածում մենք ձեռնամուխ ենք եղել այդ օրակարգով նախատեսված մեր պարտավորությունների եւ միջոցառումների իրականացմանը։ Պետք է նշեմ, որ մենք ընդունել ենք էներգետիկայի բնագավառի ռազմավարական զարգացման ծրագիրը մինչև 2040 թվականը, որտեղ ամրագրվել է վերականգնող էներգետիկայի զարգացման հեռանկարները, մասնավորապես արևային էներգետիկայի ոլորտում, հողմային էներգետիկայի ոլորտում, էներգախնայողության մյուս ոլորտներում նույնպես։ Տեսեք, ես մեկ օրինակ բերեմ, ինքը դիրեկտիվի մոտարկումը դա աշխատատար, կարելի է ասել նաև գիտատար, ժամանակատար պրոցես է եւ մենք փորձելու ենք այնպես անել, որ դրանից վերցնենք ամենաարդյունավետը, օգտակարը եւ տեղայնացնենք Հայաստանում։ Մի այսպիսի օրինակ ասեմ, մենք արդեն օրինակ վերականգնող էներգետիկայի էներգախնայողության օրենքում փոփոխություն ենք կատարել եւ կառավարության որոշմամբ հաստատել, որը նաեւ Եվրոպական միության հրահանգի պահանջ է, օրինակ պետական գնումներում, պետական կարիքների համար էներգասպառող արտադրանքի էներգետիկ նվազագույն պարտադիր պահանջների ցանկն ու խումբն ենք հաստատել, օրինակ էլեկտրական լամպերը եւ օդի լավարկիչները, օդորակիչները պետք է պարտադիր պահանջների բավարարեն, որը կբերի պետական ծախսերի էական նվազեցման։ Եվ այսպես շարունակ։ Պարոն Գրիգորյան, ես դեռ կանդրադառնամ ավելի մանրամասն ձեր ներկայացրածին պարոն Մելքոնյան։ Պարոն Գրիգորյան, ինչպես եք գնահատում կատարման ընթացքը մինչ այս պահը։ Շնորհակալություն հրավերի համար, նաև ողջունում եմ այդ մեդիա կենտրոնի, այդ նախաձեռնությունը, այդ ծրագիրը, քանի որ հասարակությունը իրոք պետք է տեղյակ լինի ինչ է արվում։ Մենք հաճախ լսում ենք մտահոգություններ, նաև մենք ենք արտահայտում առանձին դեպքերում ինչու։ Դա կապված է նրա հետ, որ ինֆորմացիայի պակաս է ու եթե աշխատանք տարվում է հենց կառավարության շահից ելնում է հասարակության, որ դա ներկայացվի հասարակությանը, որ հասարակությունը իմանա, որ արվում են այդ գործերը, արդյունքը կլինի ինչ-որ ժամանակ հետո։ Այդ իմաստով ես շատ ողջունում եմ ձեր ծրագիրը, ողջունում եմ, որ պաշտոնական ներկայացուցիչ նաև կա մեր քննարկման ժամանակ, պարոն Մելքոնյանը շատ լավ ներկայացրեց այդ ցանկը հարցերի, ես կասեմ այդպես, այդ փաստաթուղթը ու այդ պայմանագիրը Եվրոմիության հետ իրոք Հայաստանի համար շատ կարևոր է, ու իրոք շատ կարևոր է հենց այսօր,
Այդ փաստաթուղթը, այդ պայմանագիրը տալիս է շանսեր տարբեր ոլորտներում, որ Հայաստանը իրոք սկսի ավելի ակտիվ աշխատել, զարգանալ, շատ կարևոր է, որ այդ փաստաթղթի հիմքում ֆինանսավորում կա, դա էլ շատ կարևոր է։ Գիտեք, մենք կարող ենք լավագույն փաստաթղթեր գրենք, պայմանագրեր, պլաններ, բայց եթե ֆինանսավորում չկա կամ փորձագիտական աջակցություն չկա եւ այլն, շատ դժվար է հասնել, չէ՞։ Մենք կարող ենք ֆանտաստիկ բաներ գրել, բայց ստեղ այդ հիմքը կա, ինչքան ես հասկանում եմ, միգուցե լրացնի Կասի պարոն Մելքոնյանը, քանի որ ես գիտեմ, որ ֆինանսավորումը շատ ու շատ ծրագրերի, նաեւ նշած պարոն Մելքոնյանի կողմից դրա հիմքում դրված է եւ ֆինանսավորումը, եւ աջակցությունը, եւ տեխնիկական աջակցությունը Եվրոմիության կողմից։ Հիմա հաշվի առնելով այն բարդ process-ները COVID-ի հետ կապված, պատերազմի հետ կապված, որ գնում են, ես կարծում եմ, ել ավելի կարևոր է Եվրոմիության հետ աշխատել։ Այդ առաջինը ինչ ուզում եմ ասել։ Մյուսը ուզում եմ ինչի վրա ուշադրություն դարձնել ու հարցերի տեսքով մասամբ դա ձևակերպել, շատ է խոսվում ատոմակայանի հետ կապված աշխատանքներ, որ մեր ատոմակայանը շարունակի աշխատել, ստեղ ինչքան ես գիտեմ մեծ աշխատանք է գնում եւ Ռուսաստանի հետ, եւ ինչքան գիտեմ այնտեղ եվրոպացիները կապ ունեն այդ աշխատանքների հետ։ Կա մեր պլանների մեջ, ասենք, նոր ատոմակայանի կառուցելը կամ եվրոպացիների հետ, քանի որ եթե մենք այն հոդվածը նայում ենք, որը նվիրված է հենց ատոմակայանի աշխատանքի հետ կապված, անվտանգության հետ կապված, ինչքան գիտեմ այնտեղ հնարավորություն կա, որ մենք այդ ոլորտում աշխատենք, ու մյուսը, դուք շատ լավ նշեցիք, որ մրցակցային էներգետիկա ստեղծենք, այդ մրցակցային էներգետիկան մի քիչ փակագծերը եթե բացեք, պարոն Մելքոնյան, լավ կլինի, ասենք, ինչ նկատի ունենք այդ մրցակցայինը Հայաստանի ներսում։ Պատասխանեք պարոն Գրիգորյանի հարցերին, պարոն Մելքոնյան։ Շնորհակալություն պարոն Գրիգորյան, հետաքրքիր հարցերի համար։ Միջուկային էներգետիկայի բնագավառից սկսեմ, իսկապես մեր հանրության նաև հետաքրքրող ՍԵՊԱ-ում ատոմակայանի հետ կապված ձևակերպում կա, ես ուզում եմ ասել, որ այնտեղ գրված է, որ մեծամորի կողմերը պետք է համագործակցեն մեծամորի փակման առումով եւ այդ առումով պետք է վաղաժամկետ մշակվի գործողությունների պլան եւ ծրագիր ապահովելով Հայաստանի էներգետիկ անվտանգությունը։ Մինչև բուն հարցին պատասխանելը, ես կուզենայի նշել, որ ատոմակայանի անվտանգության, մեր հանրության անվտանգության մասին ավելի շատ, քան Հայաստանի կառավարությունն է, ոչ այլ ոք չի մտածում եւ դուրսնինչ կասկած հարուցելու դեպքում ատոմակայանի անվտանգության հետ կապված առաջինը կառավարությունը կձեռնարկի քայլեր առանց որևէ փաստաթղթի։ Ինչ վերաբերում է ՍԵՊԱ-ին, ապա այո, մենք դեռևս բանակցությունների փուլում մեր եվրոպացի գործընկերների հետ հասել ենք փոխմբռնման, որ այո, մենք պետք է անպայման փոխարինող հզորություն ունենանք եւ Հայաստանի էներգետիկ անվտանգությունը դա մեր ազգային անվտանգության կարևոր բաղկացուցիչն է եւ պետք է ապահովի, բայց մեր ռեսուրսը անսպառ չէ եւ որոշակի ժամանակ հետո անպայման պետք է այդ գործընթացը սկսվի շահագործումից հանելու։ Մենք էներգետիկ ռազմավարության զարգացման ծրագրում նշել ենք, որ գործող ատոմային էներգաբլոկը հիմնավորելու դեպքում նրա անվտանգությունը նպատակ ունենք մինչև 2036 թվականը շահագործելու։ Մինչև այդ ժամկետը մենք պետք է նախապատրաստվենք, որպեսզի դրա ավարտից հետո կառուցենք նոր միջուկային էներգաբլոկ եւ իսկապես նաև մեր եվրոպական գործընկերների հետ մենք պետք է աշխատենք շահագործումից դուրս բերելու քարտեզի մշակման ուղղությամբ, ինչը որ նշված է ՍԵՊԱ-ում, որովհետև դա շատ մեծ կոմպլեքս է, այսպես համախումբ է հարցերի եւ գործընթացների։ Տեսեք, ես ավելի մանրամասն նշեմ։ Ներողություն, այդ քարտեզը ինչ որ սկիզբ կա արդեն մշակման, սկսվել է արդեն այդ մշակման աշխատանքը, թե դեռ շուտ է։ Հաշվի առնելով, որ մենք ունենք բավարար ժամանակ, մենք ներկայումս ուղղակի ունենք 2034 թիվը, ահա։ Տեսեք, շահագործումից հանելը դա ատոմակայանը ցանցից անջատվելուց մինչև իր տեղում կանաչ տարածք ստանալը դա 30-ից 32 տարի է տևում, փորձը ցույց է տալիս եւ նաեւ ֆինանսական շատ մեծ միջոցներ է
13-14 թվականների գնահատմամբ դա շուրջ 500 միլիոն եվրո տարբեր կարծիքներով գումար է անհրաժեշտ նաև դրա համար եւ մենք այստեղ անպայման ակնկալելու ենք նաև եվրոպական միության աջակցությունը մեր մյուս դոնորների եւ ատոմային էներգիայի միջազգային գործակալության ստանդարտներին խիստ համապատասխան պատշաճ ժամկետում իրականացնելու ենք այդ աշխատանքները։ Մյուսը ինչ վերաբերում է մրցակցային շուկաներին, պարոն Գրիգորյան, ինչպես գիտեք, մենք 2022 թվականից փետրվարի 1-ից ձեռնամուխ ենք եղել Հայաստանի էլեկտրաէներգետիկական շուկայի փուլային ազատականացմանը, այսինքն մինչ այժմ մեր շուկան եղել է 1 գնորդի շուկա, բոլոր արտադրողները վաճառել են 1 գնորդի Հայաստանի էլեկտրական ցանցերին, մենք ուզում ենք, որ մրցակցային տարեր մտցնենք շուկայում եւ կամաց-կամաց թույլ տանք արտադրողները նաեւ իրենց էլեկտրաէներգիան վաճառեն այլ սպառողների իրենց ցանկությամբ իրենք գտնեն շուկաներ, որը նաև կխթանի միջպետական առևտրի զարգացմանը, նաև մեր նպատակն է, որ ազդի վերջնական սպառողների սակագնի վրա, այսինքն դրական ավելացված արժեք։ Պարոն Մելքոնյան, արտադրողներ ասելով ում նկատի ունեք, հեկերի մասին է խոսքը, ատոմակայանի, առանձին ում մասին է խոսքը։ Տեսեք, ինքը, քանի որ նշեցի արդեն, որ փուլային ազատականացում է, առաջին փուլում մենք կամաց-կամաց կթողնենք այն հեկերը, փոքր հեկերը, օրինակ, որ գնման երաշիքի ժամկետը լրացել է, իրենք սկսեն շուկայում աշխատել, նաև մյուս արտադրող կայանները, բայց ապահովելով անպայման ներքին շուկայի պահանջարկը, որը որ բավարարի մեր սպառողներին հասանելիք էլեկտրաէներգիան։ Բայց մենք ունենք քաղաքական որոշում, անհրաժեշտ աշխատանքներ ենք արել եւ գնում ենք դրան, փուլ առ փուլ ազատականացնել ենք շուկան։ Պարոն Գրիգորյան, դուք ինչպես եք գնահատում, մենք պատրաստ ենք այս ազատականացման ընթացքին, մենք պատրաստ ենք Եվրամիության ստանդարտներին համապատասխանեցնելու այս փուլում։ Ես ինչքան գիտեմ, նույնիսկ օրենսդրական դաշտում նաև փոփոխություններ պետք է կատարվեն։ Եվ արդեն կատարվում են, եթե չեմ սխալվում, չէ՞, ահա։ Մասսա բաղված է, ես ինչքան գիտեմ, քանի որ հասկանալի է, չէ, այդ օրենսդրական դաշտը պետք է համապատասխանաբար պատրաստես։ Ես տեղ գիտեք ինչի վրա ուզում եմ ուշադրություն դարձնել, որ մեզ լսողները հանգիստ լինեն, այո, մեր ատոմակայանը աշխատում է, կշարունակի աշխատել, անվտանգությունը ապահովում է, ուղղակի ես ինչի այդ հարցը բարձրացրեցի, որ մեր հասարակությունը հասկանա, որ ռազմավարություն պետք է մշակես, հասկանում եք, որ վաղը չկանգնենք բանի փաստի առաջ, որ ի վերջո պետք է ցանկացած ատոմակայան, ի վերջո պետք է փակվի։ Բայց մենք ունենք այդ ռազմավարությունը մշակած, չէ՞ փաստորեն։ Բայց ես այդ հարցը բացատրեցի, որ հասարակությունը իմանա, որ հիմա հենց Եվրոմիության հետ այդ պայմանագրի շրջանակներում սկսվեցին աշխատանքները, երբ որ ասենք 15 տարուց հետո կամ 14 տարուց հետո սկսենք պատրաստվենք փակելու համար, որ մինչև այդ աշխատանքը կատարվի, որ վերջի պահին փաստի առաջ չկանգնենք։ Ու ես հույսով եմ, որ այս աշխատանքի մեջ ոչ միայն մտնում են, գիտեք ինչ, ապահովենք խաղաղ փակում ատոմակայանի, նաև զուգահեռ նոր ատոմակայանի կառուցման հարցը ու այդ այլընտրանքներ ստեղծելու մեջ ես հույսով եմ, որ մտնում է, ասենք, ներգրավել Ֆրանսիան, դուք գիտեք այդ ռեակտորները ֆրանսիական բավական ճանաչված են աշխարհում, անվտանգ է, միգուցե այս ձևի պլանները կան, չգիտեմ, բայց ուզում եմ ասել, որ այդ հարցերը ես հատուկ բարձրացրեցի, որ մարդիկ իմանան, որ այդ աշխատանքը գնում է։ Հիմա ինտենսիվությունը ինչքան որ բավարար է թե չէ, այդ մենք կարող ենք քննարկել։ Օրինակ, դուք շատ լավ նշեցիք, որ արևային էներգետիկան պլանավորում է զարգացնել, մասամբ ես գիտեմ, որ մի քանի ծրագրեր ներդրվել են արդեն, ահա։ Չէ, բացի ներդրումներից Եվրոմիության այդ պայմանագրի համաձայն գնաց այդ աշխատանքը, շատերը մտածում են, որ Եվրոմիության հետ այդ պայմանագիրը սկսեց աշխատել այս տարվա մարտ ամսից։ Վավերացումից հետո։ Ոչ, ստորագրումից հետո սկսվեց աշխատանքը, ուղղակի վավերացումից հետո դու կարող ես 100% բոլոր հոդվածներով, որոնք կան, պայման աշխատել։ Բայց այդ աշխատանքը սկսվեց, օրինակ ես գիտեմ, մի քանի տեղ, նաև Վայքում արևային այդ պանելները դրվեցին, սկսեցին աշխատանք։ Իմ հարցը պարոն Մելքոնյան, գիտեք ինչի է կապված։ Ոնց եք դուք մտածում։ Ասենք մենք կարող ենք, կոպիտ ասած,
տարեկան, ասենք 5 տեղ դնել այդ արևային բատարեաները կոպիտ ասած։ Ունենք մենք հնարավորություն ինտենսիվիկացնել դա։ Այդպես անել, որ քանի որ այդ աշխատանքը գնում է, դա միայն կարելի է ողջունել այդ քայլերը կառավարության կողմից, որ հնարավորություն տալիս են, որ այդ զարգանա, բացի ներդրումներից, ուղղակի է ծրագիր կա, կառավարությունը ստորագրեց մեր կողմից։ Ինձ համար շատ կարևոր է, որ մենք կարող ենք ու կոպիտ ասած, ոչ թե 5 արևային բատարեաները դնենք 5 գյուղերում, շրջաներում, այլ ասենք 50-ում։ Այդ մտածում է դրա մասին։ Տեսեք, բնականաբար մտածում է եւ կառավարությունը նպատակ ունի մինչեւ 2030 թիվը արտադրության կառուցվածքում էլեկտրաէներգիայի 15%-ի հասցնել արևային էներգետիկան։ Մենք ունենք արդյունաբերական մասշտաբի ծրագրեր, դրանք օրինակ Մասրիկ 1 կայանը 55 մեգավատ, Այգ 1 կայանը 200 մեգավատ եւ վերջին տարիներին շատ մեծ ինտենսիվությամբ աճել է ինքնավար արևային կայանները, որ յուրաքանչյուր բնակիչ կամ իր հավանական անձ իր տանիքին, իր սեփական կարիքները բավարարելու համար արտադրում է էլեկտրաէներգիա եւ ավելցուկն էլ վաճառում է Հայաստանի էլեկտրական ցանցերին։ Եւ շատ մեծ թվով աճել են այդ կայանները վերջին տարիներին։ Գումարած մենք շուրջ 200-210 մեգավատ մինչև 5 մեգավատանոց կայանների լիցենզիաներ են տրվել եւ դրանք նույնպես առաջիկա տարիներին կառուցվելու են եւ համակարգ են մտնելու։ Հաշվի առնելով, որ էներգետիկ համակարգը, այսպես ասած, շնչող համակարգ է, մենք նաեւ պետք է մտածենք համակարգի թողունակության, հուսալիության, ռեժիմների եւ դրանք հզորությունները չափականակները թույլատրվում են, որպեսզի համակարգը կայուն մնա։ Մենք դեռևս չունենք ակումուլյացիոն կայաններ եւ արևային էներգիայի արտադրանք ցերեկային։ Մենք պետք է ապահովենք, որ գիշերն էլ դրան համարժեք ունենանք, որպեսզի համակարգը կայուն եւ հուսալի լինի։ Այդ հանգամանքները հաշվի առնելով մենք յուրաքանչյուր հնարավորության դեպքում քանակը մեծացնում ենք մեր վերականգնող էներգետիկ ռեսուրսների, այստեղ նաև ուզում եմ նշել, որ մենք պետք է դրանց այդ ռեսուրսի պատասխանատու օգտագործմանը ուշադրություն դարձնենք, հաշվի առնելով բնապահպանական չափանիշները, միջնաժամկետ հեռանկարում դրանց ուտիլիզացիայի խնդիրները, նաև ինչու՞ չէ քաղաքաշինական տեսքը, նաև հողերը պետք է հաշվի առնվի, օրինակ դրանք գյուղատնտեսական նպատակով է ճիշտ օգտագործել, քան արևային կայան տեղադրել։ Այդ բոլորը հարցեր են, որոնք մենք պետք է ուշադրություն դարձնենք։ Արևային ներդրման նպատակը խնայողությունն է էլեկտրաէներգիայի։ Հիմնական նպատակը ո՞րն է։ Մենք ինչու ենք ուզում ունենալ արևային կայաններով էներգիայի արտադրություն։ Տեսեք, Հայաստանը տարբեր գնահատականներով մեծ ռեսուրս ունի արևային էներգետիկայի։ Դա մեր սեփական ռեսուրսն է, դա վերականգնվող ռեսուրս է, դա նվազեցնում է գազից կախվածությունը, այլ առաջնային վառելիքաէներգետիկ ռեսուրսներից։ Այդ պատճառով մեր քաղաքականությունն է, որպեսզի տնտեսապես արդյունավետ եւ պատասխանատու ձևով օգտագործել մեր ռեսուրսները, որը որ մերն է։ Դա է պատճառը, որ մենք խթանիչ մեխանիզմներ ենք ստեղծել, որպեսզի արևային էներգետիկան զարգանա։ Իսկ ընդհանուր առմամբ մենք մեր ռեսուրսների հարցում անհանգստության հիմքեր ունենք։ Մեր էներգետիկ համակարգը ինչ վիճակում է հիմա։ Պետք է նշեմ վստահորեն, որ մենք էներգետիկայի բնագավառում ինքնաբավ ենք, մենք ունենք անհրաժեշտ էլեկտրաէներգիայի քանակ եւ նույնիսկ արտահանման նպատակով կարող ենք տրամադրել։ Հիմա մենք տարածաշրջանային երկու ծրագրեր ենք իրականացնում Հայաստան-Վրաստան էլեկտրահաղորդման գծի կառուցման ծրագիրը եւ նաեւ դեպի Իրան երրորդ էլեկտրահաղորդման գծի կառուցումը 400 կիլովոլտ։ Այդ ծրագրերի իրականացումից հետո մեր հյուսիսը կկապվի հարավին եւ Հայաստանը կունենա լիովին նոր ժամանակակից էլեկտրաէներգետիկական համակարգում էլեկտրահաղորդման գծեր, որը որ թույլ կտա մեզ մեծացնել համագործակցությունը էլեկտրաէներգիայի արտահանման, ներմուծման, տարանցման, նաև տարածաշրջանային շուկաների ինտեգրման, որը որ նաև SEPA-ի պահանջներից է։ Եվ իհարկե այս տարի ատոմակայանի արդիականացման նպատակով երկարատև կանգառը մեր արտադրող կայաններից Հրազդանի 5-րդ բլոկի կանգը մեզ
ավելի զգոնություն հաղորդեց համակարգին, բայց հիմա մենք կրկին նշեմ ինքնաբավ ենք եւ որևէ խնդիր չկա 100%-ով համակարգը պատրաստ է անվտանգ եւ հուսալի էլեկտրաէներգիա մատակարարել մեր սպառողներին։ Եվ քանի որ դուք խոսեցիք արտահանման մասին, պատերազմից հետո շատ խոսվում է այն մասին, որ Արցախում հեկերի 37%-ը, որոնք էլեկտրաէներգիա էին ապահովում, մեծ մասը 29-ը մնացել են Ադրբեջանի վերահսկողության տակ եւ որ նաեւ Արցախից ենք մենք էլեկտրաէներգիա ստանում։ Հիմա մենք փաստորեն ոչ թե չենք ստանում, այլ նաեւ ունենք Արցախին էլեկտրաէներգիայով ապահովելու խնդիր։ Այս հարցը ո՞նց է մենք ինչա փոխվում սրա այս պարագայում մեզանում։ Իսկապես մենք Արցախից ստացել ենք էլեկտրաէներգիա փոքր հեկերի արտադրած, նաև հաշվի ենք առել դրանց սակագինը սեզոնային եւ մեր էներգետիկ հաշվեկշիռը կազմելուց նաև դա ենք հաշվի առել, բայց պետք է նշեմ, որ դա որևէ կերպ չի վնասել մեր էներգետիկ անվտանգության այս պահին, իհարկե ցավոք որ չկան այդ հեկերը, բայց մենք կարողանում ենք ապահովել անհրաժեշտ էլեկտրաէներգիա եւ նաև ըստ անհրաժեշտության արտահանել։ Պարոն Գրիգորյան, դուք ինչ-որ բան եք ուզում ավելացնել։ Ես ուզում եմ ասել, այո, այդ թեզը, որ արևային էներգետիկան կթույլատնի մեր կախվածությունը բնական գազից, դա շատ կարևոր է։ Այո, եթե մենք ինչքան գիտեմ հիմա 22-3% չէ արևային էներգետիկայի լուման, մեր էներգետիկայի ընդհանուր։ Հիմա պատկերացնում եք, եթե մենք հասցնենք 18%-ի, 15%-ի, ինչը բավական ռեալիստական է, էլի 3 կամ 5 տարվա ընթացքում։ Պատկերացնում եք, այս 15%-ով մենք մեր կախվածությունը գազից կփոքրանա։ Այստեղ ոչ միայն էներգետիկայի կոնտեքստով եմ ես նայում, նաև սուվերենության կոնտեքստով։ Ի վերջո գազի գինը աճում է, միշտ էլ խնդիրներ կան, չէ, ոնց է հասցնում գազը, նյուանսներ կան, քեզ թելադրում են խաղի կանոնները, դրսի խաղացողները եւ այլ, եթե դու կախվածությունը թույլատնում ես, վաղը քեզ գազ վաճառողը ստիպված իջեցնի գները։ Այս մրցակցային բաները ստեղծելը շատ կարևոր է։ Ես ուզում եմ այդ տեսանկյունից էլ նայենք։ Ոչ միայն այն տեսանկյունից, որ արևային օգտագործեցինք, շատ լավ, շատ բարի, բայց կախվածությունը ուրիշ ոչ վերականգնվող բաներից փոքրանում է, էկոլոգիան ավելի լավ վիճակում։ Ես այդ կոնտեքստը շատ կարևոր եմ համարում։ Ես մյուս հարցը, ես հատուկ պարոն Մելքոնյանի հետ հարցերը տալիս են, քանի որ հասարակության մեջ պատտվում են այդ մտքերը, ու շատ կարևոր է պատասխանել, պարզ է ինձ համար կարևորագույն հարցը ինտենսիվություն։ Այլ ոչ արվում աշխատանքան մենք գիտենք, գնահատում ենք, բայց ինչքան ինտենսիվ է դա, ինչքան արագ։ Օրինակ Եվրոմիության խաղի կանոնների մեջ գիտեք ինչ կա, շատ հետաքրքիր բան։ Ավելի դիմաց, больше за больше։ То есть իրենք ինչ են ասում, ասենք եթե մենք ունենք ծրագիր ու 3 տարում պետք է անենք, դու անում ես 1.5 տարում, հարց չկա, մենք նոր բան կբացենք, հնարավորություն նոր ֆինանսավորում, որ այդ ծրագիրը, որը համընկնում է Եվրոմիության հետաքրքրությունների հետ, պրիորիտետների հետ։ Դա է պատճառը, որ հաճախ ես դիմում եմ կառավարության ներկայացուցիչներին, որ ինչքան ինտենսիվ անենք, այդքան լավ, բայց ես մի անգամ թերթերում գիտեք ինչ կարծացի։ Կա այդպես կազմակերպություն, ոնց կան քաղաքացիական հասարակության ինստիտուտներ, չէ, հասարակական կազմակերպություններ, հիմնադրամներ, կա կազմակերպություններ ավտոսիրահարների, դա, ավտոսիրողների կա կազմակերպություն։ Ու այդ կազմակերպությունը ինչ էր առաջարկում կառավարությանը։ Ասում է մեծ թվով մեքենաներ կար Հայաստանում։ Դու գիտեք, այս վերջի ժամանակվա տենդենսները 19 թվի, երբ որ ԵԱՏՄ-ի խաղի կանոնները մտնում էին ու օտար երկրամեքենաները ներկրել ուժը բարդացավ, միջև փակելը սահմանը դրա համար կամ ավելի ճիշտ ոչ թե փակելը, այդպես հարկեր, դուրքեր ավելանալը, մարդիկ լիքը մեքենա բերեցին։ Հիմա այդ կազմակերպության անդամները ինչ են ասում։ Հիմա մի լիքը մեքենաներ ունեն, որոնք լավ վատը չեն, բայց ծախել դժվար է, քանի որ հիմա լցված է մեքենաներով մեր շուկա։
Իրենք ինչ են առաջարկում։ Ասենք կառավարությունը մեզ կարող է աջակցել, օրինակ, օգտագործելով այդ մեքենաները, ասենք վաղը Գերմանիայից բերում ենք շարժիչներ, որոնք աշխատում են էլեկտրականության վրա։ Ու այդ շարժիչները տեղավորենք այդ մեքենաների վրա ու ինչ որ փոքր արտադրություն բացենք, չգիտեմ դա ինչ ժանրից է, բայց ինչ որ տրամաբանություն Հիմա սա տեղայնացնենք էներգետիկ համակարգի։ Այս ձևի ծրագրեր ինչ որ չափով հավաքվում են, ուսումնասիրվում են կառավարության ներսում, քանի որ ես էլի առաջարկներ լսել եմ, բայց ինչ որ խելքի մոտ դրա մեջ կա։ Տեսեք, Էկոնոմիկայի նախարարության գործընկերները ավելի հստակ կպատասխանեն, բայց ես մի բան նշեմ, որ վերջին տարիներին նաև մեծ թափով զարգանում է էլեկտրոմոբիլները եւ բնականաբար մենք նաև այդ մասն ենք մտածում եւ քայլեր ձեռնարկում իրավական դաշտի օրենսդրական կարգավորումների։ Ուղղակի ասեմ, թե կառավարությունը այդպիսի նպատակ ուներ, չէ՞, էլեկտրոմոբիլներով փոխարինելու ծառայողական ներկայիս մեքենաները, ահա։ Տանում ոլորտը կարգավորելու, իրավական բոլոր ակտերը մշակելու, որպեսզի դա նույնպես զարգանա եւ ես կարծում եմ, որ նաեւ ոչ միայն էլեկտրոմոբիլների, էլեկտրատրանսպորտի զարգացումը առհասարակ դա շատ կարեւոր է, որովհետեւ շատ եվրոպական երկրներում տեսնում եք եւ տրամվայ եւ այլ Ես ուզում եմ նորից վերադառնալ համաձայնագրին եւ հատկապես այն մասին, որը վերաբերում է էներգետիկ համակարգին։ Ի վերջո, պարոն Մելքոնյան, ըստ համաձայնագրի մենք ինչպիսի համակարգ ենք ունենալու, էներգետիկայի ինչպիսի համակարգ ենք ունենալու, որ ստանդարտներն են, որ պետք է համապատասխանեցնենք Եվրոմիության պահանջներին։ Տեսեք, հարցը շատ ընդգրկուն է եւ կարող եմ ընդհանուր պատասխանել, որ մեր նպատակն է համաձայնագրից վերցնել ամենաարդյունավետը, ամենահաջողվածը, ամենալավը եւ տեղայնացնել Հայաստանում եւ օրենսդրությանը եւ ինստիտուցիոնալ բարեփոխումներին մեր վերջնական նպատակն է ունենալ հուսալի, անվտանգ, կայուն, կանխատեսելի եւ մրցակցային էներգետիկ համակարգ, նաեւ տարածաշրջանային արտահանմանը միտված։ Ընդհանուր բառերով այդ բոլոր բարեփոխումները դրան են վերաբերելու եւ քաղաքացու կյանքում իսկապես դա երևալու է շոշափելի դրա իրականացումից հետո տարբեր չափորոշիչներ են մշակվելու, տարբեր նոր համակարգեր են ներդրվելու, էներգախնայողական, էներգաարդյունավետական տարբեր միջոցառումներ եւ իրավական ակտեր են ընդունվելու սրանց հետ կապված ես մանրամասն չնշեմ յուրաքանչյուր դիրեկտիվը, բայց գրեթե էներգետիկայի բոլոր ոլորտներին առնչվում է եւ մենք հնարավոր առավելագույն ինչքանը որ կարող ենք տեղայնացնել, մոտարկել, լավագույնը վերցնել, անելու ենք։ Եվ նաեւ տոկոսային հարաբերակցությամբ կարող եք ասել, թե մինչեւ հիմա ինչ է արվել այդ ուղղությամբ, ինչն էր, որ ասենք էլի համաձայնագրի շրջանակում է տեղավորվում եւ մինչեւ հիմա մենք քանի տոկոսն ենք արել։ Տեսեք, Երևի շատ քիչ ենթադրում եմ զուտ ժամանակի առումով։ Տոկոսային առումով չնշեմ, բայց ասեմ, որ դեռևս բանակցությունների փուլում մենք արդեն անկախ զուգահեռ բանակցություններին վերականգնում էներգետիկայի իրավական ակտերի, շուկաների հետ կապված իրավական ակտերի մենք ահագին աշխատանքներ ենք տալ էներգախնայողության ոլորտում փաստաթղթեր ենք ընդունել օրենքներ, որոնք փաստաթղթի ուժի մեջ մտնելուց հետո համադրված են այդ անելիքներին, ինչ վերաբերում է հստակ դիրեկտիվների մոտարկման, ապա դուք գիտեք, որ ճանապարհային քարտեզ է հաստատված եւ ըստ տարիների պատասխանատու կատարողներ, գերատեսչություններով, համակատարողներով նշված են եւ մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի ըստ ժամկետների դիրեկտիվների մոտարկումները իրականացնենք եւ նաեւ մենք սա էլ ավելացնեմ, մենք ենթակոմիտե ունենք եվրոպական հանձնաժողովի հետ միջուկային էներգետիկայի բնապահպանական հարցերով եւ տարեկան մեկ անգամ կամ երկու անգամ հանդիպումներ ենք անցկացնում, որտեղ նայենք իմի ենք բերում կատարվածը, նաեւ ակնկալիքները, նաեւ խորհրդատվություն ենք ստանում։ Ըստ ճանապարհային քարտեզի կա մի բան, որ նախատեսվել էր 2021-ին իրականացնել եւ չհասցրեցինք, որ ասենք դիցուկ COVID էր կամ պատերազմն էր Ոչ էներգետիկայի մասով չկա, մենք 2022 թվականին ունենք էներգախնայողությանը վերաբերող դիրեկտիվ, հիմա աշխատում ենք այդ ուղղությամբ եւ հուսով եմ, որ
կավարտենք այդ աշխատանքները եւ կունենանք արդյունքը մոտարկման։ Պարոն Գրիգորյան, ես տեսնում եմ, ահա։ Մի քանի հարցեր այդ ձեր ասածի։ Օրինակ, երբ էր ընդունվել վերջին անգամ մեր էներգետիկայի ոլորտի ռազմավարությունը։ Դուք նշեցիք ռազմավարության, այդ որ թվի։ Տեսեք, այս տարի հունվարի 14-ին կառավարության որոշմամբ հաստատվել է էներգետիկայի բնագավառի զարգացման ծրագիրը մինչև 2040, այո, այս տարի ընդունել։ Մինչև 2040։ 40, այո։ Ես Հաստատուտը բաց է, Արտաշել թամ, այո, հաստատի մասը։ Երկրորդը, եղել է ձեր պրակտիկայում, երբ որ դուք աշխատում էիք ՍԵՊԱ-ի վրա կամ հիմա իրականացման, որ խաղի կանոնները կամ դիրեկտիվները հակասեն ԵԱՏՄ-ի ինչ-որ դիրեկտիվներին։ Լինում է հակասություն կամ ինչ-որ։ Տեսեք, այդպիսի մտավախություն կար, բայց մենք նաև Եվրասիական տնտեսական միության աշխատանքներում ընդունել ենք տեխնիկական կանոնակարգեր, կրկին ասեմ, էներգատնայության վերաբերյալ, որը մշակվել է հիմք ընդունելով նաև Եվրոպական միության դիրեկտիվները եւ լավագույն փորձը եւ Եվրասիական տնտեսական միության կանոնակարգերը մեզ նաև չեն արգելում ավելին անել մեր երկրում, եթե մենք ցանկանում ենք։ Այսինքն մենք ունենք պարտադիր պարտավորություն, քանի որ հանդիսանում ենք անդամ Եվրասիական տնտեսական միության, բայց դա մեզ չի արգելում մեր երկրում, օրինակ էներգատնայության, այլ ոլորտներում անել ավելին, եթե մենք դա ունակ ենք եւ ցանկանում ենք, իսկ մենք անպայման ցանկանում ենք եւ անում ենք։ Հետո գիտեք, ես մի հարցի հետ կապված, քանի որ նախկին էներգետիկայի ռազմավարության մեջ կար այդ առաքս գետում կառուցել Իրանի հետ երկու հեկեր։ Հիշում եք, այս ձևի։ Ինչ որ չափով սկսվեց ծրագիրը, հետո կանգնեց, սկսվեց, ես ճիշտ ասած, չգիտեմ, դա ակտուալ է այդ թեման, հիմա կա ու մենք մտածում ենք դրա մասին, որպես դա ի վերջո դիվերսիֆիկացիայի բաղադրիչներից են։ Ես չգիտեմ։ Իսկապես Արաքս գետի վրա մեղրի հեկի կառուցումը երկար տարիներ քննարկվել է եւ եղել է առաջնահերթությունների շարքում դրա կառուցելը Իրանի հետ համատեղ, սակայն հիմա մեղրի հեկի կառուցումը այս պահին մեր նվազագույն ծախսերով զարգացման մաս չի հանդիսացել եւ սակայն ինքը մնում է պետական նշանակության ծրագիր եւ անհրաժեշտության դեպքում կառավարությունը կկայացնի որոշում եւ մենք կգնանք հեկի կառուցման Անհրաժեշտությունը որը կարող է լինել, պարոն Մելքոնյան, որ պարագայում կլինի կարիքները էլեկտրաէներգետիկական համակարգի կառուցվածքի փոփոխությունը, նաեւ այլ պատճառներ։ Եթե ունեք էլի ավելացնելու ինչ-որ բան, եւ դուք պարոն Գրիգորյան, եւ դուք պարոն Մելքոնյան, խնդրեմ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել հետաքրքիր քննարկման համար։ Մենք պատրաստ ենք մաքսիմալ մեր հանրությանը նաև տեղեկացնելու աշխատանքների համար, որպես իհարկե մեծածավալ աշխատանքներ են կատարվում եւ իհարկե ճիշտ է, որ հանրությունը տեղյակ լինի եւ ես հուսով եմ, որ մենք մեր լավագույն ջանքերը կգործադրենք բոլորս միասին համաձայնագրի իսկապես մեր երկրի համար օգտակար բոլոր ոլորտներում օգտակար բոլոր միջոցառումները իրականացնելու եւ իսկապես քաղաքացու կյանքը լավացնելու ուղղությամբ։ Ես մի հարցը ունեմ։ Իմ հարցը դուք շատ լավ նշեցիք, որ այդ լամպերի հետ կապված նոր չափանիշների համապատասխան պարզ է։ Դա ավելի խնայող այդ սարքավորումներ օգտագործել եւ այլն։ Ես հիշում եմ, որ Հայաստանում մի քանի շենքեր, նաեւ այդում Երևանում այդ օգտագործվում են այդ նոր լամպեր, բան, այդպես ծրագրեր կային։ Այս ծրագրերը շարունակվում են։ Այո, տարբեր խողովակներով տարբեր ծրագրեր են շարունակում հանրային շենքերի, էներգաարդյունավետական միջոցառումների, բազմաբնակարան շենքերի, տարբեր միջազգային կազմակերպությունների, այդ թվում Եվրամիության աջակցությամբ եւ համայնքներում եւ Երևան քաղաքում տարբեր ծրագրեր են իրականացվում եւ կարծում եմ դա շարունակական է լինելու, մենք պետք է անպայման դրանք շարունակենք իրականացնել։ Ես շատ շնորհակալ եմ, շատ ինֆորմացիոն մեր քննարկումը, ես ասեցի, հասարակության մեջ ինչ խմորումներ, ինչ հարցեր են առաջանում, ես մենակ մեկ բանի վրա ուզում եմ ուշադրություն դարձնել,
որ այդ SEPA-ն ինչով է նաև լավ։ Ոչ միայն այնտեղ շատ լավ ծրագրեր կան, ոչ միայն էներգետիկայի, առևտրի ոլորտում, տարբեր ոլորտներում, որը կարող է հեշտացնել մեր կյանքը, լավացնել մեր կյանքը եւ այլ, շատ կարեւոր է, եթե դու շատ ես անում, ավելի շատ կարող ես ստանալ։ Ստեղ ոչ մի ֆինանսավորման հետ կապված աջակցության տեխնիկական սահմանափակում մեծ հաշվով չկա։ Եթե դու ինտենսիվ ես անում, իրանք հետո կավելացնեն, քանի որ դու Եվրոմիությունը հզոր կազմակերպությունների իրանք համար Մենք ունենք այդպիսի փորձառություն, որ ինտենսիվ արել ենք եւ ավելացել ենք։ Ես այսպես կուզենայի նշել, քանի որ էներգետիկ համակարգը նաև հիմա շատ գրավիչ է, շատ մոդայիկ է ամբողջ գլոբալ համատեքստում, այսպես ասած մեծ աշխատանք կատարելու դիմաց ֆինանսական աջակցություն, տեխնիկական, փորձագիտական, որևէ կարծում եմ խնդիր չկա Եվրոպական միությունից։ Շնորհակալ եմ քննարկմանը մասնակցելու համար, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցները Տիգրան Մելքոնյանն էր տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության էներգետիկայի վարչության պետ եւ Ստեփան Գրիգորյանը գլոբալիզացիայի եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի ղեկավար։ Ցտեսություն։